Ողջունում եմ բոլորին, բարի գալուստ մենք ինֆո, այսօր հետևորդուիս ինչ շատ դժվար հարց է ուղղել, ինչպես ազատվել կոմպլեքսներից։ Շատ դժվար հարց է ու շատ արդիական, ակտուալ, երևի ամենաակտուալ հարցերից մեկն է, որ ինձ տրվել է, քանի որ կոմպլեքս ասվածը, բարդույթ ունենք բոլորս, այդ թվում եւ ես, ոնց որ հասարակությունը բաժանվում է երկու մասի, նույնիսկ ասեի մի մեծ մասի ու ավելի փոքր մասի, մի փոքր մասը գիտակցում է, որ ինքը ունի կոմպլեքսներ, բարդույթներ ու փորձում է ազատվել այդ կոմպլեքսներից, այդ մեծ մասը, որը ունի շատ ավելի բարդույթներ կամ թեկուզ նույնքան բարդույթներ կարևոր չի դա, հետ է քաշում այդ մարդուն։ Վայ չես ամաչում ամոթա, վայ ես ինչ ես անում, ես ինչ ես հակել կամ այսինքն տվյալ մարդիկ կոմպլեքսավորում են այն մարդկանց, ովքեր ուզում են ազատվել, այսինքն դա շատ անարդար է, որովհետև իրանք չեն փորձում ազատվել իրանց բարդույթներից, դաշը չեն գիտակցում կամ գիտակցում են, ասես ծույլ նստած են, ոչ մատը մատին չեն տալիս, իսկ են մարդիկ, ովքեր գիտակցում են շատ գովելի է, որ մարդը այ փորձում ազատվել իր կոմպլեքսներից, այդ մարդու խանգարում են, փաստորեն տենց է դուրս գալիս, բայց պետք է գտնվել ավելի ուժեղ, այդ պեսիմիստ, այդ անգիտակից ավելի զանգվածից մարդկանց, ովքեր ոչ մի բան չեն անում իրանց օգնելու համար ու բավական չի խանգարում են նաև կողքիններին, այ պետք է այդ մարդկանցից ուժեղ գտնվել ու չնայած իրանց այդ խանգարող այդ բաներին, այդ շատ անգամ ինչ որ սուր խոսքերի կամ շատ անգամ կարող է նաև վիրավորական ով գիտի փորձել ազատվել կոմպլեքսներից։ Օրինակ, մեկը պարում է, չէ՞, ասենք ինչ ես բանը, չգիտեմ, մարմինը թափ տալի, այսենց նման արտահայտություն, ասենք օրինակ սենց հաշվենք, եթե մարդ ունի մի քիչ ավելորդ քաշ, ուրեմն այդ մարդ իրավունք չունի պարի, հա, չունի պարի, պարելու իրավունք, այսինքն չգրված օրենքներ կան, ինչ որ սենց չգրված ուստավ կա, որ այդ ուստավին չգիտես ինչի պիտի բոլորը հետևեն։ Ով է, որտեղ է գրված, որ ասենք մի քիչ, եթե մարդը ունի ավելորդ քաշ, ինչի այդ մարդը իրավունք չունի պարի, կամ թեկուզ ուզում է պարի, կամ ինչ որ չգիտեմ, արաբական պարեր է սովորում, ասենք, հա, հագնում այդ զգեստ ուզում է պարի, թեկուզ, կամ ուրիշ ցանկացած այնքան օրինակ կարելի է բերել։ Ես բերեցի ուղղակի օրինակ, որ նույն բոլորիս հայտնի, այսպես ասած, հավելվածում, անունը չեմ տալիս, որտեղ շատ ընդունված է պարել, շատ են նման մեկնաբանություններ, որ ինչ ես, ինչ անում, ինչ ես, ինչ մարդը իրավունք չունի պարի, տվյալ մարդիկ իրանք կոմպլեքսավորված են, բայց իրանք խանգարում են մյուսներից դուրս գալ այդ կոմպլեքսներից։ Կոմպլեքսներից ազատվելը, նախ ասեմ, որ այդ մարդկանց պետք է ուղղակի արհամարել։ Ուղղակի ամբողջ ուժերով պետք է ուժեղ գտնվել։ Ինչի վրա ենք շեշտը դնում այդ արհամարելու ժամանակ գիտակցության մեր։ Այսինքն մենք պետք է գիտակցենք, որ տվյալ մարդիկ հոգևոր զարգացումով ավելի հետ են։ Այն մարդը, ով եկել է այն աշճանի, որ ուզում է ազատվի իր բարդույթներից, ուրեմն տվյալ մարդը արդեն բավական հոգեպես ինքը առաջ է գնացել։ Ու ցանկությունը այդ առաջացել է, գիտակցում է մարդու մոտ կա, որ մարդ ուզում է ազատվի։ Ու պետք է այդ ժամանակ ուժեղ շատ գտնվել, պետք է նապրալոմ գնալ, որովհետև խանգարողները շատ են ելնելու, հավատացեք։ Դիմում եմ այն մարդկանց, ովքեր գիտակցել են իրանց կոմպլեքսները, ինչպես հետևորդուհիս, ու ուզում են ազատվեն, խանգարողներ շատ են ելնելու ձեզ, օգնողներ գրեթե չեք հանդիպի։ Օգնելու ժամանակ բոլորը կորած են, խանգարելու ժամանակ իրանք հայտնվում են։ Ու պետք է պատրաստ լինեք, որ ձեզ փորձելու են կոտրել, անդադ ձեր կամքը, ձեր ցանկություն, ձեզ ուզելու են հետ քաշեն, որտեղ
իրանք դա չեն կարում անեն, բա պետք է խանգարեն, չէ, բա պետքա, բա ով է սերմանել այդ կոմպլեքսները, հենց այդ խումբը մարդկային, ովքեր իրանք ունեն մի սենց, հենց այդ կոմպլեքսներից է իրանք ուրիշներին են կոմպլեքսավորում, ու խաղում են անընդհատ, խաղում են, այս այդ կոմպլեքսներից, վայ, ես ինչս տե սենց, ես ինչս սենց ասեմ, այն ինչն նենց ասեմ, այս սենց անդադ սենց լարված, սենց բան են անում, վայ, ես ինչս ստե սխալ չանեմ, այն ինչս տե ճիշտ անեմ, այն ինչս տե, ոչ թե իրանք այդքան լավն ու սենց բան են, որ իրանք ամեն ինչ պիտի ճիշտ են, իրանց համար ճիշտ, ոչ թե ուրիշների համար, այսինքն ոչ թե կարգ ու կանոնով, բան եւ այլն, չէ, իրանց համար պետք է ճիշտ լինի, ըստ իրանց մտածելակերպի, չնայած որ իրանց մտածելակերպը կարելի լինի շատ նեղ ու սահմանափակ ու հիմնական տենց էլ կա։ Այդ մարդիկ փորձելու են խանգարել, պետք է ուժեղ գտնվել ու նապրալոմ գնալ նպատակին։ Կամած, կոմպլեքսներից ազատվելը մի օրվա բան չի, կարող է եւ մի տարվա բան չի։ Կարող է տևի տարիներ, ասենք մի տարի, 2 տարի նայած։ Բայց ինչ որ կոմպլեքս, ես էլ ունեմ, ասեցի էլի կոմպլեքսներ ու դա ու շատ կարևոր է որ կոմպլեքսներից ես դու ուզում ազատվել։ Օրինակ ես կոմպլեքսավորվում եմ պարելուց ինքս, բայց ես երբեք չեմ այդ ձգտել պարել։ Ես չեմ սիրում պարել։ Այսինքն դա երբեք ինձ չի խանգարում ապրել, որ ես կոմպլեքսավորված եմ պարելուց։ Որտեւ ես չեմ պարում գրեթե, որտեւ չեմ սիրում։ Այդ ինչ որ բան չի, որ ես պահանջ ունեմ, բայց ես ինձ զրկում եմ, չէ։ Դե համար ես չեմ բանա, մենակ քեֆերի ժամանակ օրինակ կարող է պահի տակ հավեսս տա, ուզենամ պարեմ, ու կարող է բեկենամ ինչ որ պարեմ, բայց ներկայամ եւ չպարեմ, այ այդտենց։ Դե համար լուրջ, sense կարևոր բան չի։ Իսկ եթե արդեն կոմպլեքսը մարդուն խանգարում է ապրել, դա արդեն շատ լուրջ բան է։ Մարդկա կարող քթից է կոմպլեքսա, մարդկա ականջներից է կոմպլեքսա, մարդկա ձայնից, հազար բան կա, ով է ստիպում այդ անել, մեր շրջապատող մարդիկ, ովքեր իրանք ունեն հազար կոմպլեքսներ։ Այդ պետք է հիշենք ու չմոռանանք, որ մարդիկ ովքեր ստիպում են մեզ անդադ տենց ցկված, ոնց կոմպլեքսավորված գալ, իրանք ունեն շատ կոմպլեքսներ ու կոմպլեքսներից ազատված մարդը երբեք չի կոմպլեքսավորի դիմացինին։ Կոմպլեքսներից պետք է ազատվել, ոնց որ ասում են կլին եմ վշիբայոտ, էլի այդ սկզբունքներ վախերի այդ վիդեոյում էի խոսում, այդ սկզբունքով, որ չի ասենք, եթե մարդը վախենում ասում են, օրինակ, նապաստակից պետք է վեսնի ձեռքը նապաստակ, կամած, սկզբից sense մի հատ շոյի, հետո կամած գրկի, կամ օրինակ եթե կատվից է վախում, շնից եւ այլն, միլիոն վախ կա։ Այսինքն մարդը պետք է իր վախի դեմ առ դեմ հանդիպի, որ այդ վախը անցնի։ Ըստ այնց ասում են հոգեբանները։ Իսկ եթե բայց թունավոր կենդանիներից վախենում եք, պետք չի դեմ առ դեմ հանդիպել։ Նույնն է կոմպլեքսներն են, իրանց հետ է պետք է ավերեսվել։ Կոմպլեքսավորում եք պարելու, սկսեք պարել անդադ։ Անընդհատ ինչ ասեմ, պարեք, կատարելագործվեք, սովորեք, եթե դուք այդ սիրում եք։ Հասարակությունից է գալի, մեր հասարակությունը սիրում է կոմպլեքսավորել։ Հիմա օրինակ եվրոպական երկրներում կամ Ամերիկայում ոչ մեկ չի նայում, մարդու քիթը ինչ ձև է, մարդու ականջը ինչ ձև է, կամ մարդու ունքը ինչ ձև է։ Չէ, ապրում ենք այդ հասարակության մեջ։ Բայց հնարավոր է հաղթարել նաև այս հասարակության մեջ։ Պետք է մարդը ուղղակի իրան սիրի ընդունի, ասի ես լավն եմ, վերջ, դրա մասին ունեմ առանձին վիդեո, ես լավն եմ, եթե հետաքրքրում է ավելի մանրամասն չեմ ուզում նորից նույնը խոսեմ, այդ վիդեոն կարող եք գտնել, նայել, այդտեղ ամեն ինչ թաքնված, այսինքն պետք չի փորձել հաճոյանալ ուրիշներին, բոլորի դուրը գալ չի լինելու, հնարավոր չի, իրանք փորձելու են ամեն ձև դա հենց նպատակ է, ենթագիտակցաբար փորձում են դիմացինին ճնշեն, որ իրանք լավ է Երևան, ինքնահաստատվելու, չէ ուրիշի հաշվին այդ բանն է գնում, պրոցեսն է գնում,
Դա համար պետք է ուրիշի վրա հույս դնել։ Մարդ պետք է իրան սիրի, իր վրա հույսը դնի։ Ու այդտեղ է սաղ թաքնված։ Սկսեք ձեզ սիրելուց աստիճանաբար, դա մի օրվա, նորից եմ ասում, էլի աստիճա, կոմպլեքսներից ազատվելը մի օրվա գործընթաց չի, մի օրվա գործընթաց չի, այդ իրեն սիրելն էլ, որը ամենահավաստի ճանապարհն է դեպի կոմպլեքսներից ազատվել, okay, ընդունեք ձեզնից ոնց որ կաք։ Ես կոնկրետ էլի եմ ասել, շատ կոմպլեքսավորում եմ իմ քթից, մանավանդ պրոֆիլից իմ քթից։ Հիմա ասենց չեմ ուզում հատուկ ցուցադրեմ, բայց ես միշտ կոմպլեքսավորել եմ իմ քթից, բայց եկավ ժամանակ տարիներ առաջ, որ ես մեկ է զգացի, որ դա իմ համար մեկ է։ Ինչից դա եղավ, դա նրանից եղավ, որ ուղղակի ես եկա այն գիտակցման, որ ինչի ես պետքա ուշադրություն դարձնեմ, ասենք նման բաների, ասենք ում համար է պետք, ասենք իմ քիթը, ում է այդ հետաքրքիր։ Կամ այդ իմ քիթն է, всё, ես իմ քիթը սիրում եմ։ Ուզում եմ թող մեծ լինի, ծուռ լինի, դե պրոֆիլից մի ձև է, մյուսից մի ձև է, ստեղ էլ բան է, ծուռ է ինքը մի քիչ, բայց ասում եմ դու ինչ ասենք, հիմա այդ իմ համար այնքան մանր բան է, այն որ աննշանակույն ասենք, ինչ ձևի է քո քիթը, ինչ տա պետք։ Այդ տարիքի հետ էլ է գալիս, այսինքն մարդը այդ որ սկսում է ինքը իրան սիրել, ավելի դառնում է ինքնավստահ փորձի վրա ելնելով արդեն կյանքի ու հենվելով դրա մասնագիտություն ունեմ ինքնավստահության մասին կարող եք ում հետաքրքիր է, ով չի նայել կարող է անցնել նայել, մի խոսքով սիրեք ձեզ, ոչ մեկի ուշադրություն մի դարձրեք, ասում եմ, օգնություն մի սպասեք, կոտրելու են, փորձելու են խանգարեն, 99%։ Դուք գնացեք ձեր նպատակին ու առերեսվեք ձեր կոմպլեքսների հետ։ Սիրեք ու ընդունեք ձեզ նենց ոնց որ դուք կաք, որտև Աստված բոլորին տվել է իր առանձնահատկությունները, պետք չի Աստծո տված առանձնահատկությունների դեմ պայքարել։ Ու պետք է ուշադրություն դարձնել տգետ մարդկանց կարծիքներին։ Իրանք ցածր են ավելի, իրանք արժանի չեն, որ իրանք կարծիքները հաշվի առնվեն։ Դրա համար համարձակ եւ ինքնավստահ, լավ իմաստով ինքնավստահ, այս թեմայով խոսել եմ, կարող եք անցնել, նորից եմ ասում ինքնավստահության մասին նայել, այսքան ավարտեմ, հուսամ տեսանյութը ձեզ օգտակար էր, բաժանորդագրվեք մեր ալիքին դրեք լայք, եթե հավանել եք, իսկ մենք կանտենք հաջորդ վիդեոներում, մնացեք բարով եւ խաղաղությամբ, ցտեսություն։